Ճիշտ է, Քարուրյան բյուջեին էր վերաբերում, բայց կարծում եմ, որ մենք ավելի լուրջ, ոչ թե ավելի լուրջ, ավելի ծանր եւ ավելի առաջնահերթ շեշտադրումների մասին պիտի խոսենք։ Եւ Արցախի կորստից հետո երևի հաջորդ ամենացավալի ապտակը, որի մեջ մենք շարունակում ենք ապրել, դա ինչին անդրադարձավ Արթուր Խաչատրյանը, Բաքվում ընթացող կեղծ դատավարություններն են։ Դատավարություններ, որտեղ այսօր մեղադրյալի աթոռին նստած են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ինչպես նաև պահվող այլ անձինք, եւ դրան զուգահեռ, ինչպես նշվեց, ցմա դատապարտման պահանջ դատախազի կողմից 16-ից 19 եւ 20 տարի, այսպես պահանջ Բաքվի կողմից։ Եւ դրան զուգահեռ Հայաստանում տոտալ մերժում Հայաստանի իշխանությունների կողմից, տոտալ բառը միգուցե շատ նուրբ է ասած, ուղղակի պղծության հասնող ուրացում, եւ այսօր ցեղասպան Ադրբեջանում, ցեղասպան Բաքվում կեղեքվում են եւ դատապարտվում են ռազմաքաղաքական ղեկավարներ, ովքեր Արցախի, ովքեր նաեւ Հայաստանի անկախության, նաեւ Հայաստանի անվտանգության համար են այսօր զոհասեղանին հայտնվել։ Եվ թվում էր, թե պիտի Հայաստանի քաղաքական, թե ներքաղաքական եւ թե արտաքին քաղաքական օրակարգում մեր գերիների ռազմաքաղաքական նաեւ ղեկավարության վերադարձի հարցը լիներ ամենաբարձր առաջնահերթությունը, գերակայությունը։ Եւ հակառակ մի շարք պնդումներին, որը կատարվել է նաեւ արտաքին գործերի նախարարի շուրթերով, թե իբրև թե մեր իրենց գերակայությունն է եւ բոլոր հնարավոր միջազգային ատյանները օգտագործում են, միջազգային ամբիոնները օգտագործում են այդ հարթակները գերիների վերադարձի առնչությամբ, բայց արդյունքում ունենք զրո, արդյունքում ունենք զրո արդյունք եւ ավելին, քաղաքական մեծամասնության շուրթերով հայտարարություններ են այսպես տարածվում, որ իրենց օրակարգը բոլորովին այլ է։ Եւ մենք նաեւ ապացույցները ունենք, հստակ ապացույցները, այլ վերջերս այստեղ Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի, ուրեմն վեհաժողովի հերթական աշնանային նստաշրջաններ, որտեղ քաղաքական մեծամասնության պատգամավորները պարզապես մերժեցին միանալ ընդդիմադիր պատգամավորների, այդ նրանց թվում Արթուր Խաչատրյանը, Աննա Գրիգորյանը, Էլինար Վարդանյանը, Հայկ Մամիջանյանը, ուրեմն բանաձևի փոփոխության առաջարկին, որոնք վերաբերում էին գերիների անհապաղ վերադարձի եւ ազատ արձակմանը, բայց դրան նախորդել էր նաեւ Պորտոյում տեղի ունեցող ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը, որտեղ նույնպես իմ կողմից առաջարկված բանաձևին պարզապես չքվեարկեցին, չմիացան, ուրեմն քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները եւ հստակ այսպես ազդանշան տալով նաեւ միջազգային հանրությանը, որ Արցախի քաղաքական ղեկավարության եւ ընդհանրապես գերեվարված հայ մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատագիրը բացարձակապես քաղաքական օրակարգ չէ Հայաստանի համար։ Անկեղծ եմ ասում, չեմ ուզում ոչ նորմատիվ բառապաշար օգտագործել, բայց ավելի ոչ բարոյական վարքագիծ Հայաստանի քաղաքական իշխանությունների կողմից Արցախի ուրացումից հետո դժվար է պատկերացնել։ Բայց եթե ժամանակ ունենք, ես կուզենայի մի քիչ անդրադառնալ բյուջեի, հատկապես հոգևոր մշակութային ոլորտին, ոլորտ, որի նկատմամբ բացառիկ հետաքրքրություն ունեմ, եւ մեկ անգամ եւս նաեւ այս բյուջեով եւ ընթացիկ արդյունքներով ինչ ունենք, ապացուցվում է, որ այս իշխանությունների կողմից ունենք մերկապարանոց պոպուլիստական հայտարարություններ եւ իրականություն, որը բացարձակապես այդ պոպուլիստական հայտարարությունների հետ կապ չունի։ Առաջինը վերաբերում է գիտությանը, հակառակ հայտարարությանը, թե գիտությունը կայուն զարգացման անկյունաքարային ոլորտներից պիտի լինի, վերջերս ուղղակի առերեսվեցինք այն իրողությանը, որ Գիտությունների ազգային ակադեմիան պարզապես լուծարվեց, դառնալով ընդամենը խորհրդատվական կազմակերպություն, եւ այն պարագայում հիմնադրամ ավելի շուտ, այն պարագայում, երբ դեռ Հայաստանում չկա հաստատված գիտության զարգացման ռազմավարական ծրագիր։ Ես կուզենամ խոսեմ նաև շատ տարփողվող հանրակրթության բարեփոխումների մասին, ընդամենը մի քանի ցուցանիշ ասեմ, ատեստացիա, որը անդադ թափահարվում է, ուսուցիչների կամավոր ատեստացիան, ատեստացիայի անցել Հայաստանի Հանրապետության ուսուցչական կազմի ընդամենը 20%-ը, տարակարգ ունի 1426 ուսուցիչ, իսկ այդ անընդհատ 700 000, 700 000 աշխատավարձ ստացող ուսուցիչների մասին է շեփորահարվում, 300 000 դրամից ավելի աշխատավարձ ստանում է Հայաստանում ուսուցչական կազմի ընդամենը 7,5%-ը։ Եվ մյուս այսպես թուղթը, որը այսպես ծածանվում է քաղաքական մեծամասնության կողմից, դա 300 դպրոց, 500 մանկապարտեզն է, եւ մեկ անգամ եւս ես ուզում եմ հայտարարել այն ցուցանիշը, որ իրենց կառավարության ծրագրին գործունեության ընդհանրապես լավագույն դեպքում 6 ամիս է մնացել, մինչև 26 թվականին 2 ամիս, բայց Հայաստանի Հանրապետությունում խոստացված 300, ուրեմն դպրոցի փոխարեն մենք ունենք ընդամենը հանձնված, ավարտված 59 դպրոց։ Եվ պիտի ասեմ, որ ընդհանրապես այս վերջին 4 տարիների ընթացքում կապիտալ ծախսերի կատարողականը, միջին կատարողականը 40%-ը չի գերազանցում։ Եվ իսկ ինչ վերաբերում է մշակույթին, իհարկե մենք ժամանակ չունենք ավելի մանրամասնությունների համար, բայց ասեմ, որ ինչ վերաբերում է մշակույթի ոլորտին, այնտեղ ընդամենն այսպես հազիվ պահպանման ծախսերի մեջ են տեղավորվում եւ այդտեղ եւս մի շարք ոլորտներ ընդամենը այդ կատարողականները 20, 22, 12%-ի շրջանակներում են։ Եվ մյուս աղաղակող փաստը դա բուհերում տիրող խայտառակ 37 թվի մթնոլորտն է։ Իհարկե 37 թվի մթնոլորտում մեր ամբողջ հասարակությունն է եւ այսօր բոլորս ենք ականատես, թե ինչպես կարող է բռնաբարվել ազատ խոսքը, թե ինչպես են բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններում ուղղակի չի հանդուրժվում այլակարծությունը, այլախոհությունը, քաղաքական այլ բանակի ներկայացուցիչները եւ բոլորը հայտնվում են ճաղավանդակի հետևում եւ ընդհանրապես երկրում կամ ռեպրեսիայի կամ դեպրեսիայի մթնոլորտ է, բայց բուհերում եւս քաղաքականացումը այնքան ակնհայտ է կամ կուսակցականացումը, երբ որ բոլոր պետական բուհերի կառավարման խորհրդի նախագահները պարզապես քաղաքական մեծամասնության ԿՊ վերնախավն է նախագահից, Հայաստանի Հանրապետության նախագահից մինչև կառավարության անդամներ։